Դերասանուհի Քրիստինա Եղոյանի քույրը Նարա Եղոյանը Instagram-ում բավական հայտնի է։ Վերջին շրջանում էլ նրա Instagram-յան էջը լի է նշանածի հետ գեղեցիկ լուսանկարներով ու հոլովակներով։ Չնայած հրապարակած նկարներին, Նարան չի սիրում երկար պարակ խոսել իր զուգընկերոջ մասին։ Վերջերս հարց ու պատասխանի ժամանակ նա նշել է. Շատ երկար չի կարող պատմել սիրելիի հետ ծանոթության մասին։ Միայն ասել է, որ ծանոթացել են 4 տարի առաջ։ Հիշեցնենք, որ նշանադրության առաջարկն Նարան ստացել է հենց Քրիստինա Եղոյանի հարսանյաց արարողության ժամանակ։ Զույգի այդ և մյուս սիրառատ հոլովակները Star News-ը սիրով ներկայացնում է։